երկաթյա տիկնայք կամ ովքեր են նրանք, ամենաիշխող կանայք ըստ կենդանակերպի նշանի, եւ այսպես 6 ամենաիշխող կանայք ըստ կենդանակերպի նշանի. Խոյ, կրակի տարը այս նշանին տալիս է գեղեցկություն եւ էքսպրեսիվություն, ինչի շնորհիվ նրանք կարող են ազդել այլ մարդկանց վրա։ Նրանք լուսատուններ են, որոնք լուսավորում են ողջ շրջակա տարածությունը։ Շատերն են մնում հիպնոսացած նրանց արտահայտիչ հայացքով։ Այս համաստեղության տակ ծնված կանանց իշխանությունն անհերքելի է։ Որպես կարիերիստներ խոյերը հաստատակամ են, չեն սպասում առաջարկների, այլ իրենք են գովազդում իրենց հմտություններն ու կարողությունները։ Նրանք խորապես համոզված են, որ օրը ցերեկով նույնիսկ ճրակով նման մասնագետ չես գտնի։ Սիրային ոլորտում խոյը կարող է չափնանցնել տղամարդուն երկրորդական դեր տալով։ Դա այնքան էլ այն չէ, ինչը նրանց կուրախացնի, ուստի արժե ընտրել ձեզանից ոչ պակաս իշխող մարդու։ Խեցգետին, չնայած այն հանգամանքին, որ խեցգետինները շատ զգայուն էակներ են, մեծ էմպաթներ, նրանք միևնույն ժամանակ կարողանում են ազդել ուրիշների վրա իրենց հովանավոր լուսնի շնորհիվ։ Արբանյակը գերիշխում է գիշերային երկնքում, ինչպես արևը լուսավորում է ցերեկային երկինքը։ Սա հեղինակություն է ավելացնում այս նշանին, բայց ոչ ագրեսիվ։ Խեցգետինները դաստիարակներ են, իմաստուն և հոգատար, նրանց ղեկավարությամբ թիմն աշխատում է հարթ և բարեկամաբար։ Այս կանայք նաև դաստիարակում են երեխաներին, նրանց տալով քնքշանք և հոգատարություն, բայց նրանց խոսքը միշտ ծանրակշիռ է։ Նրանց համար գլխավորն այն է, որ չսկսեն վերահսկել բոլորին և ամեն ինչ։ Երբեմն զուգընկերները զգում են, որ նման կինը բռնում է իրենց նուրբ, բայց ուժեղ ձեռքով, ոչ մի րոպե չթուլացնելով բռնվածքը։ Փորձեք չափավորել վերահսկելու և դաստիարակ լինելու ձեր ձգտումը, որպեսզի չխեղդեք ընտրյալի զգացմունքները։ Առյուծ, խելացի և ինքնավստահ առյուծուհիները գիտեն, թե ինչպես իրենց դրսևորել բացառապես լավագույն կողմից։ Նրանք իրենց այնպես են պահում, կարծես վերահսկում են բացարձակապես ամեն ինչ և ամեն ինչ իրենց ուժերի սահմաններում է։ Նրանց կողքին տղամարդիկ դառնում են ամաչկոտ ու անխոս, քանի որ նման հեղինակությունը զինաթափ է անում։ Այս կանայք սիրում են պատասխանատվություն ստանձնել, քանի որ նշանի ներկայացուցիչների մեջ կան բազմաթիվ ղեկավարուհիներ։ Առյուծին պետք է բավականաչափ ազատություն տալ, հակառակ դեպքում նա կսկսի մռնչալ բոլոր նրանց վրա, ովքեր մոտ են։ Նրան պետք է ուղեկից, ով չի վախենա իրենից, լինի օժտված այնպիսի կարգավիճակով և կամքով, ինչպես նա։ Միևնույն ժամանակ, առյուծը դժվար թե թողնի իր կյանքի այն ոլորտների վրա վերահսկողություն հաստատելու փորձերը, որոնց վրա նա կարող է։ Կարիճ, այս կանայք գիտակցում են իրենց ուժն ու զորությունը այլ մարդկանց նկատմամբ և գիտեն, թե ինչպես օգտագործել այն։ Զգայուն մարդիկ երբեմն նրանց կողքին միստիկ սառնություն են զգում։ Կարիճները տիեզերական ուժերի հաղորդիչներ են, հետևաբար թվում է, թե նրանց մեջ ոչ երկրային բան կա։ Բացի այդ, այս համաստեղության ներկայացուցիչները շատ էքսպրեսիվ ու կրքոտ են, նրանց դժվար է չտարբերել ամբոխից։ Սակայն նրանք հազվադեպ են լինում ամբոխի մեջ, նախընտրելով առանձնահատուկ տեղ զբաղեցնել ինչպես հասարակության մեջ, այնպես էլ ընտրյալի կյանքում։ Համառ տրամադրվածությունը թույլ է տալիս հասնել հենց այն, ինչին ձգտում է կարիճը։ Դժվարությունները նրանց չեն վախեցնում, այլ միայն հրահրում են, գլխավորը նրանց ճանապարհին չխանգարելն է, քանի որ փոշիանալու վտանգ կա։ Աղեղնավոր, աղեղնավորները մագնիսի նման ձգում են վառ մարդկանց և պատասխանատու պաշտոնները, նրանք նույնիսկ դրա համար ոչինչ անելու կարիք չունեն։ Պատասխանատվության բարձր մակարդակ, խարիզմա, կազմակերպչական, հմտություններ, էնտուզիազմ, սրանք այս նշանի անփոփոխ հատկանիշներն են։ Նրանք ակնարկների, ցուցումների կարիք չունեն։ Աղեղնավորները սովորաբար իրենք են կանոններ հաստատում։ Սիրո մեջ աղեղնավորները գնահատում են ազատությունն ու փոխադարձ հարգանքը։ Նրանց չի կարելի մանիպուլացնել, քանի որ նման կանայք լավ են տեսնում նույնիսկ այլ մարդկանց թաքնված մտադրությունները։ Տղամարդը, ով ցանկանում է զույգ դառնալ աղեղնավորի հետ, չպետք է կասկածի իրեն, բայց նաև չափազանց ինքնասիրահարված չպետք է լինի։ Այդ եղջյուրների հովանավորը Սատուրն է, մոլորակ, որն արթնացնում է կարգ ու կանոնի տրամաբանության և հետևողականության տենչը։ Այս համաստեղության տակ ծնված կանայք հաճախ առաջին տեղում դնում են իրենց կարիերան, իսկ հետո անձնական կյանքը։ Նրանց համար դժվար չէ անձնական երջանկությունը զոհաբերել հանուն բարձր նպատակների, հատկապես եթե նրանք այրվում են իրենց աշխատանքով։ Նրանք չեն ցանկանում մրցել տղամարդու հետ, բայց և երբեք իրենց կյանքում չեն հանդուրժի անբանին։ Կյանքի ուղեկիցը պետք է հավակնություններ ունենա, բայց այդ եղջյուրին մրցակից չլինի, ուստի ավելի լավ է, որ նրանք աշխատեն տարբեր վայրերում։ Վառ հույզեր այդ եղջյուրը չի պահանջի, բայց նպատակին հասնելու համառ համատեղ ցանկությունը շատ կգնահատվի։ Շնորհակալություն մեր ալիքին բաժանորդագրվելու և նյութը դիտելու համար։